Ողջույն հարգելի արենակիցներ։ Ես ինչքան շատ եք ու ինչքան լավ եմ։ Ժողովուրդ ջան, մենք առավոտվանից շարունակվել են տարբեր անազանգության ակցիաներ։ Երեք օրվա մեր կառավարության շենքի շրջափակումը շատ կարևոր էր։ Մենք ասել ենք, որ ճանապարհներ, փողոցներ արգելափակելուց զատ նաև այսուհետ շրջափակելու են կառավարության շենքերը։ Տեսեք, շատ ենք լինում, մեծ գործողություն ենք անում, քիչ ենք լինում, փոքր գործողություն ենք անում, ավելի շատ լինենք, ավելի մեծ շենքեր ենք շրջափակելու։ Մենք ծրագրավորված հետևողականորեն մեր պայքարը առաջ ենք տանում։ Տեսեք, մեր պայքարի որ երրորդ օրն է, օրից օր ավելանում ենք։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ գնում է ճիշտ ճանապարով, առանց հուսահատության, առանց ավելորդ զգացումների, աննահանջ հետևողական պայքարով, հենվելով առաջին հերթին սեփական ուժերի վրա, այս պայքարը հասցնելու ենք հաղթական ավարտին։ Մենք պետք է ապացուցենք Հայաստանի, հայ ժողովրդի, Արցախի ճակատագիրը որոշելու է հայ ժողովուրդը, մեկ անգամ ևս հաստատելով, Նիկոլը որևէ մանդատ չունի երկիրը նոր զիջումների տանելու։ Սիրելի հայրենակիցներ, շատ են հարցնում, այս ճանապարհով արդյոք հնարավոր է հասնել այն խնդրին, այսինքն դավաճանի հեռացմանը, թե ոչ։ Հարգելի հայրենակիցներ, հանրային լայն ժողովրդական ճնշման տակ իշխանություններին հեռացնելու միակ ճանապարհը սա է։ Այլ հեծանիվ հորինելու կարիք չունենք, երկրում ստեղծել ամբողջական երկիշխանություն, մենք այդ փուլում ենք և օրեց օր սա ապացուցելու ենք։ Այս պայքարը նորից եմ կրկնում, մեկ օրվա, մեկ մարդու, մեկ կուսակցյան, մեկ առաջնորդի շարժում չէ, սա հայ արժանապատիվ մարդու պայքար է։ Հետևաբար, այս պայքարին պետք է մաս կազմեն բոլորը, անկախ տարիքից, կուսակցական պատկանելությունից, քաղաքական նախասիրություններից, մասնագիտությունից, գտնվելու վայրից, այսօր մենք այդ ընթացքի մեջ ենք, նայեք ձեր շուրջը, ուսանողներ, երիտասարդներ, գիտնականներ, բժիշկներ, գործարարներ, պարզ գյուղացի մարդիկ, ով իր ամենօրյա աշխատանքը թողել, այսօր այս հրապարակում է։ Հետևաբար, սա համաժողովրդական և համազգային շարժում է։ Սիրելի հայրենակիցներ, հակահայ ծրագրեր իրականացնողները, մեր ապագան մեզնից խլողները դիմադրության պետք է հանդիպեն ամեն տեղ, իրենց աշխատավայրում, փողոցում, սրճարանում, արտերկրում, բոլոր նրանք, ովքեր մեզանից խլել են մեր արժանապատվությունը և երկիրը տանում են դեպի անդունդը, պետք է ամեն օր արժանանան ձեր դիմադրությանը։ Մենք հերթով գնալու ենք բոլորի հետևից։ Տեսեք, իշխանությունը այլևս
որևէ հենարան չունի սիրելի հայրենակիցներ։ Միակ հենարանը ոստիկանական բիրտ ուժն է, որ ամեն օր տարբեր կեղծ շինծու մեղադրանքներով փորձում են ապօրինի ձերբակալել և կալանքի տանել մեր պայքարի ընկերներին։ Ես ուզում եմ կարդալ մեր ընկերներից մի քանիսին, ովքեր ապօրինի կեղծ շինծու մեղադրանքով այս պահին գտնվում են կալանքի տակ։ Արամայիս Մխիթարյան, Ալեքսան Ալեքսանյան, երեք պատերազմի մասնակիցներ, ովքեր մեր պայքարի առաջամարտիկ են, կեղծ մեղադրանքով գտնվում են կալանքի տակ։ Ծափահարեք և ողջ ունեք մեր ընկերներին։ Ազատ Մուրադյան, Գոր Սարգսյան, Գոր Մաթևոսյան, Տարոն Մանուկյան, Արսեն Մարտոյան, սրանք են երիտասարդներն են, որ ամեն օր տեսնում էիք հարթակում, 44 օրվա պատերազմի մասնակից, Արսեն Մարտոյանը վիրավոր, բոլորը մեզ այս օրերի կալանավայրերից մի ուղերձ ունեն, իրենք պինդ են, ամուր են, և մենք այդ գործը պետք է շարնակենք։ Գերասիմ Վարդանյան, Վելիխան Խլղացյան, Դավիթ Ավակյան, Էմա Սարգսյան, Ավետիք Չալաբյան, սրանից առաջ արդեն 6 ամիս կալանքի տակ է, Նարեկ Մանտաշյանը, Արամ Գասպայրյանը, Վարաձորին տրված քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, Արամ Մկրճյանը, Բերդ համայնքի քաղաքապետ Հարություն Մանուչայրյանը, կամ բազմաթիվ այլ անուններ, ինչ եմ ներկայացնում, ժողովուրդ, այս մարդը, իշխանությունը վերջին փրփուրներից է կախված, փորձում են այս ճանապարհով այս պայքարը լրացնել, չի ստացվելու, հետ չեն կանգնելու, նահանջ չկա, եկեք ողջ ունենք մեր ընկերներին ու խոստանանք, որ այս գործը շարունակելու են մինչև վերջ։ Սիրելի հայրենակիցներ, մենք ի սկզբանե գիտեինք, այս պայքարը դյուրին չի լինելու, այս պայքարը ենթադրում է դիմանալ նաև հալածանքների, դիմագրավել ճնշումների, տեղիք չտալ սադրանքներին, այս պայքարի հաջողությունը պահանջում է նաև տոկունություն և զոհաբերություն, որովհետև մենք գործ ունենք հայրենադավ, սրիկա, աթոռից կառչած մի իշխանության հետ, բայց մենք հաղթելու ենք, հաղթելու ենք, որովհետև միասին ենք, հաղթելու ենք, որովհետև մեր մեջ, մեր կողքին ունենք ձեր պես արժանապատիվ հայրենիքներ, ովքեր պատրաստ են իրենց հայրենիքի համար գնալ մինչև վերջ և դեպի հաղթանակ։ Ուրեմն, բոլոր այդ ճնշումները, սադրանքները, սիրելի հայրենակիցներ, մեզ ընդամենը ուժեղացնում են, հետևաբար տեղիք չտակ որևէ բանի, մենք ասել ենք սա սրբազան պայքար է, իմացեք, որ ինչքան շատ են հետապնդում, ուրեմն այդ խուճապը ավելի մեծ է, ծիծաղեք, բանի տեղ մի դրեք, դրանք այլևս գոյություն չունեն, Նիկոլ չկա։ Ժողովուրդ, այս ինչքան շատ եք ու ինչքան լավն եք, մենք այսենց գնալու ենք առաջ, երկրում հաստատելու ենք ամբողջական երկիշխանություն ու հասնելու ենք սրանց հեռացմանը։ Ուրեմն, վաղվա մեր ծրագրերի մասին, մենք վաղը մեծ հարահավաք և երդ չենք նախատեսել, վաղը ամբողջ այս հարթակը հատկացնում ենք ծրագրային և բովանդակային քննարկումների։ Նախ ժամը մեկին տեղի կունենա մինչև երկուսը մշակութային ծրագիր, ժամը երկուսին ես հանդես կգամ
ծավալուն մամուլի ասուլիսով, ժամը 3-ին ձեզ հայտնի մասնագիտների մասնակցությամբ ստեղտեղի ունենալու երկրի սոցիալ տնտեսական իրավիճակի մասին մեծ քննարկում, նաև խոսվելու է մեր ապագա ծրագրերի և անելիքների մասին։ Այնուհետև 16:30 տեղի ունենալու մյուս քննարկումը, որտեղ հրավիրված են լինելու բազմաթիվ պրոֆեսիոնալ մարդիկ, իրենց գործի իմացությունը բանիմաց մարդիկ, ովքեր ներկայացնելու են անվտանգության բլոկում երկրում ստեղծված իրավիճակը և անելիքները։ Իսկ 18-ից հետո, ժամը 18:00-ից հետո տեղի ունենալու մշակութային ծրագիր։ Վաղը մենք ամբողջությամբ մեր օրը հատկացնելու ենք ծրագրային մեր դրույթներին, կազմակերպելու ենք բովանդակային քննարկումներ, հաշվի առնելով, որ վաղը շաբաթ օրը պետական հիմնարկները չեն գործում, անազանցյան ակցիաները այդ արդյունավետությունը չեն ունենալու, օգտվելով այդ հանգամանքից, վաղը ամբողջ օրը հատկացնելու ենք նման քննարկումներին։ Բոլորիդ մենք հրավիրում ենք, վաղը շատ լավ առիթ է համատեղ երկրում ստեղծված իրավիճակից, մեր ապագա ծրագրերից, երկրի անվտանգությունից, սոցիալ-տնտեսական իրավիճակից խոսելու և մեր ծրագրերը այդ ֆորմատով ձեզ ներկայացնելու համար։ Իսկ կիրակի օրը, ժամը 18:00-ին, այս հրապարակում հրավիրում ենք համահայաստանյան մեծ հայահավաք։ Սիրելի արենակիցներ, սա մեր վաղվա ծրագրերն էր, որ ձեզ ներկայացրեցի, նորից կրկնում եմ, կիրակի օրը 18:00-ին մեծ հանրահավաք։ Այս էց կազմակերպված հետևողականորեն գնում ենք առաջ, հետ կայլ չկա, նահանջ չկա, մինչև վերջ։ Միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, լավ մնացեք։